Հուլիսի 10-ն է, Երևան աշտարակ ավտոճանապարհի Պրոշյանի գյուղի վարչական տարածքում Մերսեդես մագնիսի ավտոմեքենան դերևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել ճանապարհի թույլատրելի հատվածում կայանված մի քանի տրանսպորտային միջոցի, թեպետ նրա բախումը եղել է 1 կամ 2, մնացածը ինքնաբերաբար առաջ են ընթացել և ստացվել է շղթայական ավտովթար։ Ըստ դեպքի վայրում հավաքվածների, վթարի հետևանքով 2 թե 3 հոգի տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Այս պահին դեպքի վայրին ժամանել պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի պարեկները, ովքեր սահմանազատել են տարածքը, և հավանաբար սպասում են նայրի քնչական բաժնի քննիչներին։ Դեպքի վայրում հավաքվածները նշում են նաև, որ վիրավորներին առաջին օգնության են հասել զինվորականները և նրանք են օգնություն ցուցաբերել, մինչև կժամանեին շտապօգնության բժիշկները։ Մեքենաներն են Opel, BMW X5, Opel, BMW, Mercedes. Ընդհանուր պատկերն է։ Տեսի չի վնասվել։ Thank you.